dorime, interimo ad appare dorime. Վարև ժողովուրդ ջան, այսօր մենք ուսումնասիրեն կբաց ենք մի նոտ 10 լայթ հեռախոսը Xiaomi. Այս անգամ կլինի ավելի շատ խոսակցական վիդեո, քան ինչ-որ կոնկրետ աբզոր, ոնց որ եղել է նախորդ վիդեոներում. Էլի M-Tech-ից եմ վերցրել, M-Tech-ում վաճառվում է Xiaomi-ի հեռախոսներ, իրար հետ բաց ենք, որպես ավելի շատ կլիենտ, ես էլ փորձեմ կլիենտի աչքով նայենք ինչ հեռախոսը, բացենք զրոյից իրար հետ ուսումնասիրենք, տեսնենք մեջը ինչ է կատարվում ընդհանրապես, հեռախոս կա թե չկա, կարող է նոթբուք ըղրգե, ինչ իմանաս, չէ, հեսա, պաստորեն հեռախոսը կա, մինոս 10 լայթ, 6.47 ձյուն, Full HD+, 3D Curved AMOLED Display, Corning Gorilla Glass 5, համ դիմացից, համ հետևից, Gorilla Glass 5-ը իմ միջելուց ամենա ուժեղ էկրաններից է, իմ Note 7-ն էլ է Gorilla Glass 5, բայց մենակ դիմացից, հետևը չկա, իսկ եսի արդեն հնագրածը համ դիմացից, համ հետևը Gorilla Glass 5-ը, այսինքն դուք 2 մետրից կարա կցեք, ինքը չի ջարդվի, վիդյոյի տեսքով հեսա կտեսնենք. Բայց իհարկե Gorilla Glass 5-ը ապահովագրված չի փոքր խազերից, որովհետև Gorilla Glass 5-ը իրանից ներկայացնում ավելի շատ ամրություն, քան թե կարծրություն, որտեվ ինչ էլ անես չանես, մեկը ընդեմ կարող է դանակով սենց սխմես, ոչ մի բան չի լինի, խազ չի լինի, դանակով կամ բանալիով սենց վրան կարաս ինչ ուզես անես, խազ չի լինի, խազերը հիմնականում լինում են ասենք փոշուց, ավազից, փոքր բաներից ավելի, ասենք հեր գրպանատ որ գցես կոպեկներ, բանալի բան որ լինի, այդքան խազ չի լինի, ինչքան ասենք մանր փոշուց, որ ասենք էկրանը կեղտոտա մատով անում ես, վրան փոքր փոշիներից խազը, այդի է խազանում ավելի շատ, հենց որ մի խոսքով համ դիմացից, համ հետևից Gorilla Glass-ը, այսինքն ծխվելու հավակնականությունը շատ քիչ է, որ վերևից միամից ինձ ընգրի ներքև, ինձ շատ դուր եկավ այս պահը, բատարեյքին 5260 միլի ամպեր ժամ, զարյատքին շատ երկար է պահելու, հետի ես լկստուգեմ, սայտում էլ գրված էր, որ համարյա 2 օր պահում է զարյատքին, իմ համար օրինակ միշտ հեռախոսներ ընտրելուց ես նայում էի, որ զարյատքին լավ լինի, պրոցեսորը Qualcomm Snapdragon 730G, բավականին թարմ, շատ նոր ու հզոր պրոցեսոր է, զարյատքի վրա ուրեմն ինչ է գրված, output 5 volt 3 ամպեր, 3 ամպերանոց շատ արագ զարյատկա է, 2 ամպերը արդեն արագ էր լսնում, 3 ամպերը ես պատկերացնում եմ արդեն ինչքան արագ կլինի, իմ ինջալոց կոմենտում կխնդրեի գրեք, դուրն էդ կգա սենց խոսակցական կլիենտի աչքով վիդյոներ, բավականին ասեմ գիտեք ինչ տպավորություն է առաջի հայացքից, ոնց որ բանը լինի են, Galaxy S8, S9 է բան պլյուս, այդ տիպի տպավորություն է, որտեվ նախ կուրվեդ էկրանն է, ստեղ կողքերը թեքությամբ, բավականին են, որ ձերքը հիմա հլնայ է, ոչ բանն եմ հանե, այս իր զաշիտնի պլոնք են բանը, արդեն առաջի տպավորությունը, ոնց որ հիմա եթե գրաշ չլներ մի նոտ 10 լետ, ոնց որ Galaxy-ների շարքի ձլնի, ասեն Galaxy S9-ը, եթե եսի ասեն եսի Galaxy S9-ը, ես կարող է հավատայի, այդ տիպի սենց ֆլագմանսկի զգացվում է այդ առաջի հայացքից, եկեք մի հատ կեղևա զրկենք, հլը, հենսա կամերան, այի քուատ կամերա 64 մեգապիքսել, 4-ը կամերա, ամեն մեկը իրա ֆունկցիան է կատարում, հետի քիչ անց ցույց կտամ, երբ որ կամերան տեստավորենք, տեսքը բայց ասում եմ շատ ուժեղ է, լրիվ ոնց որ հիմա ձեռքումս ասենք մի $1000-անոց Galaxy լինի, նայեք, հեսա
մի Note 10 Lite, Midnight Black 6 GB RAM, 64 GB ROM. Midnight Black հագրված, բայց ոնց որ կապույտ լինի, նայեք։ Առաջին հայացքից ասեմ, որ էկրանը իշքան էլ գեղեցիկ է, բայց ունի թերություն, երբ որ կողքից ես նայում կամ հենց թեկուզ դիմացից ես կողքի կուրվետ վիճակները որ կա, ես թեքված, դաժե հեսա դուք կամերայով եք դաժե տեսնում, այս մասերը մութ է, այս կողքի մասերը մթությամբ է երևում ու այդ միանգամից աչքի է զառնվում, մարդիկ կարող լինեն, որ ահավոր ազդի իրենց վրա ու չի բացարվում, որ ես կարող այդ մարդկանցից մեկը լինեմ։ Մատնա հետքերը ոնց տեսնում եք հավաքվում է, այս ընթացքում մինչև ինքը նաստրոյկիքն է անում, ես սրանք էլ ցույց տամ էլի, նա դաժե անզեն աչքով վերևում է, որ թեթև կպնում ես, ասենք մատնա հետքերը հավաքվում է այս հետևը, կամերան դուրս ընկած չի, կոպիտ ասած, որտեվ ես հենց թեկուզ ես Redmi Note 7-ը ու մնացած Xiaomi-ները ես կամերան դուրս ցցված էր լինում ու երբ որ սենց ուղիղ դնում էր սեղանին, ինքը կամերան սենց շարժվում էր, կամերան որ դուրս ցցված էր, իսկ ստեղ համելը լրիվ կպածա ինքը հավասար է, գույները բավականին յարկի են, եկեք մինչև վեր բարձրացնեմ իր յարկիությունը, հեսա լրիվ յարկի վիճակը, եկեք հիմա կամերայի նաստրոյկաները դզեմ ու շարունակենք։ Հիմա ես կնկարեմ 64 մեգապիքսելով ու կտեսնենք ֆոտոյի որակը։ Հիմա ձեր էկրանեն դուք տեսնում եք 64 մեգապիքսել ռեժիմով կատարված լուսանկարները։ Կամերան ունի նաև դանդաղացրած սյումկա, այսինքն slow motion, եկեք այսպեսի մի բան կազմակերպենք, տեսնենք թե ինչ կլինի զամեդլյան սյումկա slow motion-ով։ Հիմա կանեմ վիդեո, վիդեոյով կտեսնեք թե ինչպես է իրեն դրսևորում մեր 4 հատ կամերան, ասեմ նաև որ ստաբիլիզատոր կա Google կամերայի պես, այսինքն ինքը եթե ինչքան էլ սենց շարժես, ինքը մաքսիմում էլի ստաբիլիզացնում է կադրը, այսինքն սենց շատ, նայ սենց եմ օրինակ անում, ինքը շատ բավականին ստաբիլ պահում է կադրերը։ Բավականին որակով ու ստաբիլ վիդեոներ կարականեք սենց։ Մի խոսքով տարբեր ռեժիմներ, բավականին որակով կամերա, ինքն էլ դել տեսակ, 4 հատանոց կամերան իր գործը վսյոտըքի անում է, 6 GB RAM, պրոցեսորը 8 յաձեր 22 GHz, դաժե որոշ կոմպի պրոցեսորներից ավելի ուժեղ, այսինքն դուք սրանով կարական հանգիստ ձեր այդ Free Fire-ն էլ, PUBG Mobile-ն էլ, ինչ ուզեք խաղակ շատ հանգիստ առանց կտրտելու։ Հիմա ես հատուկ իմ մատնահետքի համար տեղադրում եմ իմ մատնահետքի բոլոր կողմերը, ոնց տեսնում եք, որ ոնց էլ պատահի, սենց մատս ոնց էլ դնեմ իմ մատը ճանաչի ու ստեղ ցույց է տալի, որ դեռ լկարամ էլի մի քանի ձև դնեմ։ Վսյո գատովը։ Հիմա այսինքն ես երբ ուզենամ կարամ եմ մատնահետքով բացեմ ու բավականին արագ։ Ինչ կամերան նայեցինք, ձայնը նայեցինք, նաստրոյկեքը, մատնահետքը, եկեք հիմա զարյատկի հելը դնեմ, թողենք մի 10 րոպե ու տեսնենք 10 րոպեում ինչ արագությամբ այդ 3 ամպերանոց զարյատկին կլսնի, որը նշում են, որ բավականին արագ է, ժամը 14:16, 14:26 կնայենք, թե քանի տոկոս է լցվել իր չարժ տուրբոյով 53%-ից հետո։ 10 րոպեն անցավ, 14:26 է հիմա ու զարյատկին լցվել է 70%, այսինքն 10 րոպեում 17%, այդ ուղղակի շատ լավ է։ Իմիջելուց նաև ձեզ խորհուրդ տամ, երբ որ հեռախոսը միացնում եք ու
տեսնում եք, որ մեջը 10% է կամ 20% է, երբ որ խանութից նոր-նոր գնել եք։ Ուրեմն իմացեք, որ մի բան այն չի ձեր հեռախոսի հետ, որտեղ արդեն բացել օգտագործել են, քանի որ երբ որ դուք նոր խանութից հեռախոս եք գնում, մեջը պետք է լինի 60% զարյադկա մոտավոր, կարող է 55 լինի կամ 65, բայց 60% զարյադկա պետք է լինի, իսկ ես երբ որ միացրեցի հեռախոսը, ուղիղ հենց 60 էր, հիմա արդեն իջել է 55, այս ընթացքում, որտեղ մաքսիմալ յարկի է դրած, ու բզբզում եմ կամերայով բանով, դրա համար արդեն 5% իջավ։ Լավ, եկեք հիմա բան անենք, մտնենք YouTube, YouTube-ով վիդեո նայենք, ինքը բավականին մեծ էկրան է, չափսերը նշեցի արդեն, եկեք YouTube-ով համ վիդեո նայենք, համ էլ տեսնենք դինամիկը ոնց է իրան դրսևորում, որակովա թե չէ, եկեք օրինակ երկերից ինչ երկ տնենք։ Բավականին բարձր է ձայնը ու որակով է ստեղ դինամիկը, կողքը Type-C-ն է, միկրոֆոնը ու աուդիո բնիկը։ Բավականին հաճելի է YouTube-ը նույնպես տեսնելը, որտեղ էկրանը բավականին մեծ է, ձայնն էլ շատ որակով ու բարձր։ Այս հեռախոսը MTEC-ում արժի 189,900 դրամ, իհարկե կարաք նաև օգտագործեք իմ պրոմոկոդը, որը դեռևս այս պահին հանդիսանում է Saint-of-06, ինչպես գիտեք, արդեն ամեն ամիս, հիմա 06 է, մյուս ամիս դառնալու է 07, հենց որ չշփոթեք, գրանցվում եք MTEC-ի կայքում, բացում եք արժե կտրոնային դաշտը, գրում եք Saint-of-06, ստանում եք 5% զեղչ, առանց այդ էլ զեղչված է, ինչպես տեսնում եք, 210,000-ից դարձել է 189,900, պլյուս 5% զեղչ կստանաք, ու ինձ թվում է այս հեռախոսի համար բավականին լավ գին է, իր պրոցեսորի համար, իր գրաֆիկական պրոցեսորի, ձայնը շատ դուրս եկավ, կամերան տեսակ, թե ինչ որակով է, եթե դուրն է եկավ, ժողովուրդ ջան, գրեք կոմենտներ, ցանկացած հարցի դեպքում այս հեռախոսի եւ այլ ապրանքների կարող եք զանգարել այս նշված հեռախոսի համարներով։ Let me get anybody who wanted with the pen and frame. Don't nobody want it, but they're gonna get it anyway. I'm beginning to feel like I'm mentally ill. I'm a teller, killer, be killed, I'm a killer, be the vanilla gorilla. You're bringing a killer within me, out of me. You don't wanna be the enemy or the demon who enemy. I be on the receiving enemy. What stupidity it'd be. Every bit of me's the epitome of a spitter when I'm in the vicinity. Motherfucker, you better duck or you finna be dead the minute you're an enemy. 100% of you is a fifth of a percent of me. I'm about to fucking finish you, bitch. I'm available. You wanna battle? I'm available. I'm blowing up like an inflatable. I'm undebatable. I'm unavoidable. I'm unevadable. I'm on the toilet bowl. I got a trailer full of money and I'm paid for. I'm not afraid to pull them. Man, stop. Look what I'm planning.